Լոռու մարզի Սպիտակ քաղաքի բժշկական կենտրոնը նոր ժամանակակից ու չափազանց անհրաժեշտ սարքավորումներով զինվեց, որոնք նորածնային մահացության կրճատման առումով այսօր խիստ կարևոր են յուրաքանչյուր հիվանդանոցի համար։ Ինչպես հանրապետության մյուս բժշկական կենտրոններում, այստեղ ևս վերոհիշյալ սարքավորումները նվեր էին առաջատար բջջային օպերատոր Վիվասել Մտեսի կողմից։ Մենք համոզված ենք եւ հաստատակամ ենք, որ այս ծրագիրը պետք է շարունակվի մինչեւ վերջ, մինչեւ մենք համոզված լինենք, որ յուրաքանչյուր ծննդատուն կամ ծննդաբերության գետ կամ հիվանդանոց ունի համապատասխան սարքավորումները եւ բժիշկներն ու փուշկուրերը ստացած են համապատասխան ուսուցման դասընթացները, որ իրենք կարողանան օգտագործել այս սարքավորումները նվատակային։ Վիվասել Մտեսը Հայաստանում մանկական մահացության մակարդակի նվազեցման ուղղված ծրագիրն իրականացնում է Բրդլինգ հասարակական կազմակերպության հետ արդեն 5 տարի համագործակցելով։ Բարձություններով կամ վաղաժամ ծնված երեխաների կյանքում նորագույն այս սարքավորումներն անհրաժեշտություն են այն առումով, որ թույլ են տալիս տեղում գնահատել նորածնի առողջական վիճակը, կայունացնելով նրա մարմնի ջերմաստիճանը կամ ապահովելով օրգանիզմի կենսագործունեությունը։ Մեր նպատակն է կրճատել մանկական մահացության ցուցանիշը եւ բարձրացնել արատներով կամ խնդիրներով ծնված երեխաների բուժ սպասարկման որակը։ Այս ամենին հասնելու համար երկու կարևոր քայլ է պետք՝ ապահովել սարքավորումներ եւ մասնագիտական կրթություն, ինչը Վիվասել Մտեսի հետ մենք իրագործում ենք տարիներ շարունակ։ Վիվասել Մտեսն իր բարեգործական ծրագրով առաջին անգամ է Սպիտակի հիվանդանոցում, սակայն ոչ վերջին, սարքավորումներն աշխատացնելու համար հիվանդանոցի համապատասխան բժիշկները դասընթացներ են անցել Երևանի կլինիկաներում եւ դասընթացները դեռ շարունակական են լինելու։ Շարունակական կլինեն նաեւ Վիվասելի ծրագրերը մարզի գյուղական համայնքներում։ Մեր մարզերի համար սա ուղղակի փրկություն է, որտեղ արդեն իսկ այս մի քանի ժամանակ որ տեղադրված արդեն իսկ օգտագործել ենք, արդեն իսկ իր էֆեկտը տվել է։ Պարոն Երիկյանը մեզ առաջարկել է ներկայացնել խնդիրներ, առաջարկություններ, գյուղերում ստեղծվի այնպիսի պայմաններ, որ մեր գյուղացիները բացի իրենց առօրյա աշխատանքը նաև զբաղմունք ունենան եւ մենք կապենք գյուղի հետ ու տարբեր ոլորտների եւ մշակույթային եւ ճանապարհաշինություն եւ տարբեր ջրագծեր, ոռոգման խմելու, տարբեր բնագավառներ ու ինչ խնդիրներ ունեն գյուղերը, հատկապես սահմանամերձ փոքր գյուղերը, պատրաստ են այդ խնդիրներին լուծում տալու։ Նորածին երեխաների մահացությունը կանխող այս սարքավորումները վերակենդանացման սեղանիքներ, ինկուբատորներ, շնչառություն ապահովող համակարգեր կպահպանեն նորածնի կյանքը, նպաստելով Հայաստանում մանկական մահացության ցուցանիշի նվազմանը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր, Լոռի։